2015 թվականին եմ ընդունվել համակարգ, մեծ հաճույքով, մեծ սիրով, քանի որ եղբայրներս նույնպես համակարգում են ծառայում, միշտ տեսնելով այդ ամեն ինչը, մեծ ցանկություն ունեի, բայց այդ ժամանակ աշխատում էի մանկապարտեզի տնօրեն։ Որոշեցի տնօրենի պաշտոնը թողնեմ եւ միանամ փրկարար ծառայությանը։ Ամուսնացած եմ, ունեմ գեղեցկուհի աղջնակ, 1 տարեկանից աղջնակիս թողնել եմ եւ մասնակցել եմ իմ ծառայությանը։ Եթե ցանկություն ունես, բոլոր գործերը կարողանում ես հասցնել։ Ամեն դեպքում ստացվում է։ Ես միակն եմ, ով ընդունվել է հենց Հրշեջ փրկարար համակարգում եւ առաջին իսկ օրվանից մասնակցել եմ ցանկացած հրդեհաշիջման եւ փրկարական աշխատանքների։ Իմ կարծիքով դա մարդկային առանձնահատկություն է եւ մի քիչ էլ իմ սպորտային տվյալներն է երևի ստիպում, որ ես կարողանամ հենց հրդեհաշիջման եւ փրկարական աշխատանքների մասնակցեմ։ Սպորտի վարպետ եմ, ունեմ Սև գոտի 3-րդ դան, միջազգային սպորտի վարպետ, աշխարհի չեմպիոն, ուժային առումով ինձ թվում է բավարարում է, դրա համար հենց մասնակցում եմ ցանկացած հրդեհաշիջման եւ փրկարական աշխատանքների։ Մեր ծառայությունը հերթափոխով է, բայց քանի որ ծառայությունն է, ցանկացած պահի կարող են մեզ կանչ տալ եւ միանանք մնացած թիմին։ Ես այդ ժամանակ նույնպես մասնակցում եմ այդ բոլոր գործողություններին։ Մենք տագնա ազդանշանը ստանալով հանդերձ, արագ մոտենում ենք մեր մարտական համազգեստին, արագ հագնում ենք եւ մենք բոլորս արդեն մենք գիտենք, որըս որ կողմից է մեքենային մոտենալու, նստում ենք մեքենան եւ շարժվում ենք առաջ։ Կանչը ստանալու պահից մեր հետախուզումը սկսում է։ Ղեկավարը կատարում է իր հետախուզման աշխատանքները ու ընթացքում որոշում ենք ինչ է կանչը, եթե հրդեհ է, որըս ինչ գործողություն է անելու, որպեսզի կանչի վայրում չորոշենք ինչ ենք անում։ Արդեն տեղեկացված իջնում ենք կանչի վայր։ Եթե իմանում ենք, որ հրդեհ է, մենք մեր մեքենայի մեջ ունենք շնչառական ապարատներ, որը որ նախատեսված է ծխապատ եւ փունավոր գոտիներում աշխատելու համար։ Եվ նաեւ ավտոմեքենայի մեջ ունենք դեղատու, ցանկացած իրավիճակում առաջին բուժողությունը իրականացնելու, ինչեւ կրկնակի ուժերը կմիանան մեզ։ Կանչերը սկսում է թիվ 1, բիս 1, երկրորդ համարի կանչ, երրորդ համարի կանչ։ Թիվ 1 կանչը դա 2 մարտական հաշվարկն է։ Այս է, այն հիմա որ մենք կանչը 4 մարտական հաշվարկն է։ Թիվ 2 կանչը 6 մարտական հաշվարկ է։ Թիվ 3 կանչը 10 մարտական հաշվարկ է։ Պլյուս հատուկ ավտո, հատուկ տեխնիկա, որը կատարում է հատուկ գործողություն, այսինքն կարագա ավտո տեղում մեզի շնչառական ապարատներին օգտա, կարագա ավտո սանդուղ տեղում հատուկ գործողություն անի, տարհանում անի, ազդակազմ բարձրացնի ջուր տան։ Բնակարանային հրդեհները հիմնականում արդեն ճգնաժամային կառավարման կենտրոնը հանում է բիս 1-ով, բայց շատ հաճախ մեր քաղաքացիները չեն կարող ճշգրիտ նկարագրել իրենց հետ ինչ է կատարվում։ Դե համար դու վերջի պահին, որ հասնում ես ընդ էականատես ասելուն, դու ես գնահատական տալի տվյալ իրավիճակի։ Հիմա մեր խումբը սպասարկում է կենտրոն վարչական շրջան, ամեն վարչական շրջանում կա Հրշեջ ջոկատ, այսինքն եթե իմ տարածքում է բիս 1-ով հանելը, բնականաբար առաջինը ես եմ հասնում կանչի վայր։ Ես հասնում եմ կանչի վայր, գնահատում եմ իրավիճակը, կապնվում եմ ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի հետ, ասում եմ ես օգնության կարիք չունեմ։ Աշխատում ու մի քանի բնակարաններ միաժամանակ հրդեհ էր բռնկվել, մեկնում ենք հրդեհի վայր, սկսում ենք մեր գործողությունները ու այդ պահին մեզ հայտնում են, որ տան անդամները մահացել են, տղան ողջ է մնում, դուրս է գալիս դուրս ու ինձ ստիպում է, որ ավտոմեքենան տեղաշարժեմ,
Բացատրում եմ, որ հնարավոր չի, քանի որ տղաները հրդեհաշիջման աշխատանքներ են իրականացնում, դրանով կարամ իրանց կյանքի ներվտանգ։ Խոչընդոտ լինի։ Բայց ինքը ասում է, չէ, պետք է ավտոն տանենք, պետք է փրկենք ու ինձ տենց, որ ես չեմ ենթարկում իր խոսքին, բարձրացնում է շատ վերև ու տենց դնում, թողնում է, ընկնում եմ ներքև, բայց քանի որ իրավիճակը գնահատելով հասկանում ես, որ զոհեր ունենք, հոգեբանական տրավմա է, ամեն դեպքում անցնում ենք, այդ դեպքն է, որ էլի ծանր եմ տարել, ամբողջ ընտանիքը զոհվել էր ու տղան իրեն այդպես էր պահում։ Էլի շատ կանչեր ունենք, որ գնում ենք աղունիկներն են կանգնած, չեն շարժվում, կատուն է բարձրացել ծառ, այդպիսի կանչեր ունենք, բայց հիմնականում լինում է, որ իսկապես դու հենց արտակարգ իրավիճակներում փրկության օղակ ես, կարողանում ես օգտակար լինել մեր քաղաքացիներին։ Մի դեպք էլ, որ ճանապարհատրանսպորտային պատահար էր, մեկնեցինք կանչի վայր, դե ես մոտեցա, փորձում եմ օգնություն ցուցաբերել, բաց կոտրվածք էր, կարողացանք կարգավորել, մինչև շտապօգնությունը մոտեցավ ու անցել է մի քանի օր, գնում եմ միջոցառման ու ծաղիկներ եմ ստանում նվեր, ասում եմ, ինչ ծաղիկներ, ասում է, դուք ինձ օգնություն եք ցուցաբերել, դուք փրկարար եք, չէ, ասում եմ, հա, այդպես բաներ էլ լինում։ Այսպես է մեր սահմանումը, ամենակարճ ժամանակահատվածում պետք է մեկնել հրդեհի վայր, դեպքեր կա, որ լիարժեք դու քո գործողությունը կատարում ես, բայց մարդը կորուստ ունի, թե ֆիզիկապես, թե նյութական, այդ ժամանակ ինքնըստինքյան քեզ թվում է ուշացել են, քեզ թվում է լավ չեն կատարում իրենց աշխատանքը, դա զուտ հոգեբանական իրավիճակ է, հետո որ հասկանում են եւ գնահատում են իրավիճակը, շատ-շատ ժամանակ էլ շնորհակալություններ են ստանում։ Այդ նաեւ փրկարարի կոչումն է, պետք է լինել համբերատար եւ գիտակցաբար մոտենալ ամեն տեսակի մարդու, քանի որ տարբեր բնույթի մարդկանց հետ ենք շփում ունենում, չգիտես, այդ պահին իր հոգեվիճակը ինչպիսին է։ Քանի որ ջոկատներից խումբ էր ձևավորվել, որը որ պետք է գնար հենց պատերազմի գոտի, անձնակազմը այդ ժամանակ շատ քիչ էր, ինքնըստինքյան համալրում էր պետ, իմ երեխեն 19 թվականին է ծնվել, սեպտեմբերի 24-ին ծնունդն է եղել, 27-ից անցել եմ ծառայության, այսինքն 24-ին մի տարեկանը լրացել է, 27-ին ես եկել եմ, անցել եմ ծառայության, ես իմ քայլը դրանով եմ արել, որ երեխայիս թողել եմ մի տարեկանում ու անցել եմ ծառայության, ու մինչ օր է ծառայում։ Ճիշտ է, մի քիչ այդ անցումը դժվար ստացվեց, հարազատներս էլ լավ չէին վերաբերվում, որտեղ մտածում էին դժվար աշխատանքը, բայց ես քանի որ սիրում էի, բոլորին ապացուցեցի, որ կապ չունի, կինը որ ասպարեզում է լինի, եթե աշխատանքը սիրում է, հաստատ ստացվելու է այդ աշխատանքը, ու ես անկեղծ եմ ասում, շատ մեծ սիրով ամեն ինչ հետապահությանը գալիս եմ աշխատանքի։ Ուզում եմ նշել, որ ոչ միայն հրշեջ փրկարարական գործ մասնագիտությունում, այլ առհասարակ կնոջ դերը և ներկայությունը մեր կյանքում շատ կարևոր է, ու կնշեմ, որ հրշեջ փրկարար կնոջ դերը հրշեջ ճոկատում կարևոր է, տեսնելով իրենց կողքին հրշեջ փրկարար կնոջը ավելի ոգևորությամբ և ավելի նոր էներգիա ստանալով հրշեջ փրկարարները կատարում են իրենց առջև դրած խնդիրները։ Մեր կին հրշեջ փրկարարը այս դեպքում ոչ մի գործողությունում չի զիջում իր ընկերներին, կնշեմ, որ կան դեպքեր, երբ ավելի լավ է կատարում իր աշխատանքը։ Ամեն օրն էլ յուրահատուկ է անցնում ծառայությունում, այտենց առանձնահատուկ չեմ հիշում որ օրը ինչ, բայց լինում է օրեր, որ հետաքրքիր է անցնում, մի դեպք կարամ հիշեմ, ինքնասպանության փորձ էր տեղի ունենում, ընկերներս բոլորս ասում են մի մոտեցիլ, որ այդ պահը չազդի քեզ վրա որպես կին, ու ինքը հետ հերվից գոռում է,
դու մանկապարտեզի տնօրեն ես, ինչ ես այստեղ, փաստորեն իր եղբոր երեխաները ինպարտեզում են եղել։ Այդպես մոտիկանում եմ իրեն, դե ասում եմ, որ ճանաչում ես, արի զրուցենք միասին, ու այդ դեպքը տենց տպավորված է, դա 5-6 տարի առաջ է տեղի ունեցել, բայց հիշում եմ։ Ու էլի տենց լիք կանչեր կա, որ առանձնանում է, բայց կանչեր կա, որ ես շատ ծանր եմ տան, դա երեխաների հետ կապված է, եթե գիտենք, որ երեխայի հետ է այդ ամեն ինչը, նախ շատ արագ են կազմակերպում, հետո էլ դե ինքը իր հետքը թողնում է։ Բայց այդ պահին չենք հուսահատվում, կատարում ենք մեր առջև դրած բոլոր խնդիրները, փորձում ենք օգտակար լինել մեր ժողովրդին, մեր պետությանը։